Սամվել Կարապետյանի նկատմամբ տեղի ունեցողը անմիջապես հարվածել է մեր Հայաստանի Հանրապետության ներդրումային եւ արտաքին իմիջին, որովհետեւ պատկերացրեք, երբ որ մարդիկ ուղղակիորեն Սամվել Կարապետյանը կրկին ընդգծենք, մարդ է, ով Forbes-ի հազարյակի մեջ է մտնում, մարդ է, ով Հայաստանի Հանրապետության համար մեծագույն նվիրատվություն, բարեգործություններ է իրականացրել իր կապերով, իր շփումների շրջանակով, իր ազդեցությամբ, ու պատկերացնում եք այդ մարդիկ, որոնք հայ չեն, որովհետև այս մարդը իր տնտեսությունը, տնտեսական գործունեությունը իրականացնում է ոչ միայն Հայաստանում, այլ մեծապես այլ երկրներում, ու այս երկրների ներկայացուցիչները տեսնում են, թե ինչպես են այս ներդրողի հետ, այս սեփականատիրոջ հետ, այս բարերարի հետ իր հայրենիքում վարվում, ակնհայտորեն անհիմն կալանավորում, ազատազրկում են քաղաքական հայացքով պայմանավորված եւ դրան զուգահեռել արդեն սկսում են մարդու նկատմամբ իր սեփականության իրավունքի սահմանափակումները կոպիտ ձևով, ներդրումային միջազգային իրավունքի համատեքստում միջամտությունները, որը ըստ էության, ուղղակիորեն հենց ներդրումային իրավունքի համատեքստում, օրինակ այս հեծի պարագայում indirect expropriation է, անուղղակի միջամտություն, եւ այս ամեն ինչի համատեքստում ուղղակիորեն հարված է առաջին հերթին մեր Հայաստանի Հանրապետության իմիջին ներդրումային իրավունքի տեսանկյունից։ Պարզ է, չէ՞, հիմա այն մարդը, ով պատրաստվում էր ներդրում կատարել մեր երկրում, երկու անգամ ավել է մտածելու արժի դա անել, թե ոչ։ Միջազգային իրավունքներ, մարդու հիմնարար իրավունքներ ու տնտեսական իրավունքներ են ոտնահարվում։ Այս մարդը հետագայում բողոքարկելու է միջազգային հարթակներում ու հաշվի առնելով արդեն առկա նախադեպային փորձը միջազգային արբիտրաժային իրավունքում, թե մարդու իրավունքների եվրոպական դատարանում ինքը ակնհայտ հաղթանակներ է տանելու։ Ու այդ հսկայական մեծածավալ փոխհատուցումները մնալու է մեր Հայաստանի Հանրապետության հարկատուներից ուսերին եւ վնասելու է մեր Հայաստանի Հանրապետության հեղինակությանը։ Իսկ այս փողերի լվացման հոդվածը չի խանգարի հաղթանակին իրենց միջազգային Ես հաշվի առնելով մինչ այժմ իմ ունեցած պատկերացումները տարբեր գործերի վերաբերյալ, դրվագների վերաբերյալ, իրենց միջամտությունները ու իրենց գործունեությունը, ակնհայտորեն այդ մյուս քաղաքացիներն էլ ու անձինք, ովքեր այս հոդվածներով անցնում են, այդ նույն շղթան միջազգային հարթակներում իրենց իրավունքների պաշտպանությամբ իրենք են ներկայացնելու եւ իրենք են դրական արձագանք ու դրական արդյունք ունենալու, կրկին ընդգծում եմ, հաշվի առնելով արդեն միջազգային մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպային պրակտիկան։